իրավական շաբաթ։ Քրեական դատավարության օրենսգիրքն արդեն կենսունակ չէ կիրառման համար, փաստաբանները բազմաթիվ բացեր են տեսնում այս փաստաթղթի մեջ։ Ինչքանով է նպատակահարմար գործող օրենսգիրքը փոխարինել նորով, ինչ ականներ է պարունակում քրեական դատավարության նոր օրենսգիրքի նախագիծը։ 1998 թվականի հուլիսի 1-ից Հայաստանն ունեցավ քրեական դատավարության օրենսգիրք։ 16 տարվա մեջ այս փաստաթուղթը ենթարկվել է բազմաթիվ փոփոխությունների։ Ինչ արդյունքներ են տվել այս մշակումներն ու լրացումները։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Գործող քրեական դատավարության օրենսգիրքը այնքան է փոփոխություն ենթարկվել, որ փաստաբան Հայկ Ալումյանը դժվարանում է գտնել մի գլուխ, որի հոդվածներն իրար չհակասեն։ Շատ լուրջ հակասություններ կան կապված վերաքննիչ դատարանի գործառույթների հետ, շատ լուրջ հակասություններ կան կապված Վճռաբեկ դատարանի գործառույթների հետ, շատ լուրջ հակասություններ կան կապված Նոր Երևան եկած եւ նոր հանգամանքներով դատական ակտերի վերանայման հետ։ Փաստաբան Սամվել Ջաղինյանը մեջբերում է հեռախոսային կամ այլ հաղորդումները գաղտնան լսելու մասին դրույթը։ Նրա համաձայնապես օրենսգրքի ուժի մեջ մտնելուց ի վեր այս դրույթը ունի խնդիրներ, որոնց որևէ լուծում այդպես էլ չի տրվում։ Որենք տասմա ապատույցը ամբողջ ծավալով պետքա տաս, կողմերը իրենք պետք է որոշեն դրա ծավալից ինչ որ բան դուրս բերելը կամ ոչ։ Բայց այս դեպքում դուրս է գալիս այդ գաղտնալսող մարմինը, ինքը կարող է որոշի, թե օրինակ կողմերին ինչ չափի ապացույցը, այսպես ասում, տրամադրում։ Ու դա բացն է, որը ոչ մի կերպ չի լսում։ Փաստաբան Հայկ Ալումյանի խոսքերով գործող օրենսգիրքը կաղում է, այն լիարժեքորեն չի իրականացնում իր գործառույթները։ Խնդիրը մեկն է, ի սկզբանե այս օրենսգիրքը գրվել է երաստիճան դատական համակարգի բոլորվին այլ մոդելի սկզբունքով, սակայն տարիներ շարունակ արհեստականորեն ներմուծվել են այս համակարգին խորտ ինստիտուտներ։ Հիմա ինքը ներքին հակասությունների մի կույտ է։ Ամեն անգամ, ասենք, Նիդերլանդներ գնալուց հետո այնտեղ մի բան չհավանային, բերեին, մցնեին առանց հաշվի առնելու, որ սրա հետ ոչ մի կապ չունի, հետո էլ մի անգամ էլ Ամերիկա գնալուց հետո մի բան էլ այնտեղ գտնեին, բերեին, մեջը մցնեին։ Այս մեր հիմիկվա օրենսգրքով կարելի է երևի աշխարհագրություն ուսումնասիրել, թե որտեղ են այդ մարդիկ ուղևորվել, որտեղ են ճամփորդել և որտեղից են բերել այդ ծաղկաքաղը այստեղ հավաքել։ 2012 թվականի հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարությունը ազգային ժողով ներկայացրեց քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագիծը։ Արդյոք անհրաժեշտություն կար հինը փոխել նորով և ինչ խնդիրներ են փաստաբանները տեսնում այս նոր նախագծում։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագիծը տալիս է մի շարք խնդիրների լուծում, ներկարծում է փաստաբան Երվանդ Վարոսյանը։ Երևում է, որ կազմողները բավականաչափ ջանք, եռանդ ու աշխատանք են իրա վրա կատարել ու տեղ-տեղ հասնելով շատ փայլուն նաև հեղափոխական լուծումների։ Տեսեք, այս քրեական գործի հարուցման նախորդող, այսպես ասած, փուլն է վերացել, կալանքի հարցը, ազատությունի ձրկելու հարցը իրենք կարգավորել են սկզբից մինչև վերջ։ Այդուհանդերձ, փաստաբանի փոխանցմամբ նոր օրենսգրքի նախագիծը պարունակում է ականներ։ Նույն մեղադրյալից ուսմունքի դեպոնացումը, նույն անձին նկատմամբ կալանք որպես խախտման միջոց ընտրելը միայն հիմնավոր կասկածի առկայության պարագայում, հա, առաջի մի ամիսը։ Եվ ինչի համար է սա արվել, ես տրամաբանությունը չեմ կարողանում հասկանալ, որովհետև ստեղծվել է մի փաստաթուղթ, որը ի սկզբանե իր մեջ պարունակում է ականներ, որոնք բացական հետևանքներ են ունենալու։ Իդեալական օրենք չի կարող լինել, նշում է փաստաբան Լիպարիտ Սիմոնյանը։ Այս տեսանկյունից նա ամենևին էլ նպատակահարմար չի համարում հնի փոխարինումը նորով։ Կարելի էր այս 10 տարվա փորձը քրեական դատավարության օրենսգիրքի էվալյուացիա ապրելը ավելի հեղկել և ոչ թե դա կտրել քցել, զրոյից սկսել, և մենք 10 տարի հետո, ասենք եթե ընդունենք 2014 թվականին ընդունվեց այդ նոր քրեական դատավարությունը, 2024 թվականին նոր գալու ենք հասնենք այս օրվան։ Այսինքն այդ օրենքի իրա փոփոխությունները միևնույն է, իդեալական չի կարող լինել։ Ուստի փաստաբանը համոզված է, մեր դատավարության խնդիրը օրենքները չեն, այլ կիրառողների լավ վատ լինելու մեջը։ Դրանք կիրառվում են, թե չեն կիրառվում։ Թարմ օրինակ բերեմ, որովից հետո գրված չի, որ վարկածի հիման վրա կարելի է անձին դատա պարտել։ Դրա օրենք պետք չի փոխել։ Նախաքննական մարմինը խախտել է մարդու իրավունքները։ Դատախազը դուրս է գալիս իր լիազորությունների շրջանակից, դատավորը կացնում է չպատճառաբանված որոշում։ Փաստաբանների կողմից մշտապես բարձրաձայնվող այս խնդիրների պատճառն արդյոք թերի օրենսդրությունն է, ամենևին էլ ոչ։ Ահա այն, ինչ առանձնացրել են իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։